Հորդորում են այսպես Միքայել Աջապահյանին չթաքնվել Վեհարանում։ Հիմա եթե օրենքի տեսանկյունից խոսենք, ինչ հաջորդիվ ինչ սպասել։ Եկեք մի քանի շեշտադրում, էլի, հարգելի գործընկերներ։ Առաջինը, ես որքանով որ հաղորդագրություններին ծանոթանալով եմ հասկացել, խոսքը գնում է ենթադրյալ միջին ծանրության հանցանքի մասին։ Որ պատկերացնեք, միջին ծանրության հանցանքի դեպքերով նույնիսկ մեկ ոստիկան հնարավոր է չի գալիս բերման ենթարկելու որևէ անձի։ Տվյալ դեպքում ես այսօր առավոտյան, երբ ականատեսը եղա նրա, ինչին երևի թե բոլորը եւ մեր ամբողջ հանրությունը, մենք տեսանք հարյուրավոր, եթե ոչ հազարավոր իրավապահների, որոնք պետք է ինտենսիվ հարկադրանքի միջոց գործադրեն կրկին ենթադրյալ միջին ծանրության մասին խոսվող հանցանքի հետ կապված։ Հիմա շարունակությունը, իսկ ինչի մասին է այդ հանցանքը ենթադրյալ։ Խոսքի ազատության մասին։ Համարենք, խոսքի ազատությունը լինում է ցնցող, լինում է սուր։ Եվրոպական դատարանի նախադեպային ողջ իրավունքը մեզ հուշում է, որ դա թույլատրելի է։ Այսինքն, այստեղ մի ընտրություն կա։ Եթե ընտրում ես ժողովրդավարության ճանապարհը, ապա խոսքի ազատությունը, այսպես ասած, ամենակարևոր արժեքն է։ Եթե ընտրում ես բռնապետության ճանապարհը, ապա խոսքի ազատությունը, եթե իրացվում է սուր ձևով, պետք է երևի թե այսպես ականատեսը լինենք հազարավոր իրավապահների, այն էլ Վեհարանում, այն էլ երբ տվյալ դեպքում խոսում ենք սրբազան հոր մասին։ Հայաստանը եվրոպական կոնվենցիաների անդամ է բազմաթիվ։ Սա ինչ հետևանք կունենա։ Ես, եթե չեմ սխալվում, նաև կարծես վերջերս չէր, որ հանրաքվեր տեղի ունեցել, որտեղ իբրև Եվրոպայի միությունը րոպե շուտ սպասում էր Հայաստանի Հանրապետությանը։ Ես Եվրոպայի միության որևէ երկիր չեմ պատկերացնում, որտեղ հնարավոր է հազարավոր զինված ուժայիններով միջին ծանրության ենթադրյալ հանցանքի, որն էլ վերաբերում է խոսքի ազատությանը, գան նման գործողություն անեն։ Ես, ի դեպ, վերջերս հնարավորություն էի ունեցել ֆրանսիական մի հայտնի լրատվականի հարցազրույց տալու, որտեղ իրենք հարց էին տալիս, ի վերջո ինչ է կատարվում Մայր Աթոռի շուրջ։ Եվ փորձեցի իրականում մի ձև ներկայացնել իրավիճակը, հասկացա, որ երևի թե պետք է անալոգիա անցկացնեմ։ Ասեցի, պատկերացրեք, դուք ունեք ձեր նախագահին, պարոն Մակրոնին։ Ասում է, այո։ Ասում եմ, դուք նաև ունեք Հռոմի պապին, որպես կաթոլիկների հոգևոր ամենաբարձր առաջնորդ։ Ասում է, այո։ Ասում եմ, դուք պատկերացնում եք, որ պրեզիդենտ Մակրոնը, օրինակ, նախագահ Մակրոնը պահանջի Հռոմի պապի հրաժարականը։ Վերջինս սկսեց ծիծաղել։ Երբ նկատեց, որ ես չեմ ծիծաղում եւ լսեց իմ արձագանքը, որ այ դրանից մի բան էլ ավելի վատ իրավիճակ է Հայաստանում, երևի թե կռահեց իրավիճակի լրջությունը։ Սա աբսուրդ է, սիրելի գործընկերներ, սա իսկապես աբսուրդ է, սա աբսուրդ է, որ մենք կարող ենք պատկերացնել, որ մենք ունենք պարտականություն Մայր Աթոռը պաշտպանելու, մենք ունենք պարտականություն Սրբազան հորը պաշտպանելու, մենք ունենք պարտականություն Վեհափառ Հայրապետին պաշտպանելու։ Սա, անկեղծորեն եմ ասում, սա աբսուրդ է, սա իրավական որևէ մի տրամաբանություն չունի, սա ես չգիտեմ ինչ է։ Պարոն վարչապետ, դուք նշեցիք խոսքի սահմանափակումը, բայց հեղաշրջման կոչերի համար են ըստ էության այդ քրեական վարույթները։ Ես նորից էլի եկեք ձևակերպեմ։ Կարծում եմ, քրեական օրենսգիրքը այս իրավիճակները շատ ավելի խորքային դիտարկելով ամեն ինչին տալիս է մի ծանրության աստիճան, որ պատկերացնեք, միջին ծանրության հանցանքը այն դեպքերն է, որ հնարավոր է լինի տուգանք, հնարավոր է լինի այլ պատիժ։ Եթե մի արարքի համար կարող է լինել նաև տուգանք, դա նշանակում է իր ինտենսիվությունը բավականին ցածր է։ Անկախ նրանից դրա բովանդակությունը սուր է, վտանգավոր է եւ այլն, դա կպարզվի հետագայում։ Բայց մի կարևոր բան։ Ես լսեցի Միրան Պողոսյանի խոսքը, որտեղ փաստաբանը ընդգծեց, որ խոսքը գնում է ամիսների, եթե ոչ տարի, միգուցե ամիսներ առաջ կատարված հայտարարության մասին։ Այդ որտեղ առաջացավ այդ ինտենսիվությունը։ Տեսեք, հարկադրանքի միջոցը առհասարակ կամ քրեական հետապնդման հարուցումը, բոլորս գիտենք, չէ՞, տաք հետքերով է լինում։ Այսինքն հիմա ենթադրենք, եթե ես, օրինակ, լրագրողի օրինական գործունեությունը խոչընդոտեմ, ինձ հենց այդ պահին, չէ՞, պետք է հարկադրանքի միջոց կիրառեն։ Օրինակ, եթե ես, կներեք օրինակի համար, պարոն Մակարյան, եթե պատկերացրեք, լրագրողի նկատմամբ հարկադրանքի միջոց եմ կիրառում, 5 ամիս հետո որոշում են իմ նկատմամբ, այսպես ասած, քրեադատավարական մեխանիզմներ կիրառել։ Դուք ի՞նչ արձագանք կտաք, չէ՞, կասի, ուրեմն ստեղ մի բան է ինչի, ժողովրդի լեզվով ասած։ Իսկ այն, որ ստեղ շատ բան է ինչի, դա կարծում եմ բոլորին է ակնհայտ։ Անկախ նրանից, թե ինչ հոդված է։ Ես ուղղակի իսկապես մեծ հույս ունեմ եւ հավատս երբեք չեմ կորցնելու, որ մեր հասարակության համար գոյություն ունեն սրբազան արժեքներ։ Եւ դրանցից մեկը մեր հավատքն է, մեր մայր աթոռն է։ Պարոն Վարդավանյան, հիմա կարծես թե չկարողացան, հա, չհաջողվեց ածականներին տանել Միքայել Սրբազանին, չնայած մինչ այդ հայտարարություն են տարածել եւ կոչ էին անում չթաքնվել իրավապահներից, բայց իրենք հեռացան։ Ինչ է սպասում, ի վերջո կհաջողվի, թե գնում են, այսինքն լիցքավորվեն, նոր թափ հավաքած կան նոր ուժերով։ Ես առաջինը, եթե թույլ տաք, իսկապես ուզում եմ չհավատալ, որ նման ձևակերպում է օգտագործվում պետական մարմնի կողմից Սրբազան հոր հասցեին։ Ես իսկապես ուզում եմ չհավատալ դրան, դա առաջինը։ Երկրորդը ուզում եմ ասել, որ ես նաև շատ հակված եմ, նույնիսկ կներեք այստեղ կպնդեմ։ Ես համոզված եմ, որ իրավապահների մեջ էլ կան հայ առաքելական եկեղեցու զավակներ, հետևորդներ, որոնք եւս ունեն կարմիր գծեր, որոնք այդ կարմիր գծերը չեն հատելու, որովհետև ի վերջո յուրաքանչյուր իրավապահ ծառայում է իրավունքին, օրենքին, սահմանափակված լինելով սահմանադրությամբ։ Բառացի ասել է։ Սահմանադրությունը չլիներ, բայց ամեն դեպքում այդ կարմիր գծերը հատում էին, որտեղ մեքենան նստելու շեմին էր Սրբազանը, հետո դիմադրություն եղավ ու ըստ էության պատճառը։ Ես կարող եմ կրկին իմ կարծիքը հայտնել, որ ես չեմ կարող բոլորի համար ասել, բոլոր իրավապահների համար չեմ ասում, բայց ես համոզված եմ, որ այնտեղ կան մարդիկ, որոնք կունենան այդ կարմիր գծերը։ Հավատում եմ դրան։ Տեսեք, պարոն Վարդավանյան, բառացի ասել են Միքայել արքեպիսկոպոս Աջապահյանին, փակագծում Գևորգ Արտաշեսի Աջապահյան, կոչ ենք անում չթաքնվել իրավապահ մարմիններից եւ ներկանալ իրենց սպասող ազգային անվտանգության ծառայության օպերատիվ խմբին։ Ես չափազանց վատ եմ զգում նման հայտարարության համար։ Եվ կրկին կմնամ իմ այն կարծիքին, որ միգուցե դա պարզապես, այսպես ասած, էպիզոդիկ հայտարարություն է, եւ հնարավոր է, որ մեծամասնությունը նույն իրավապահների ներկայացուցիչների չի կիսում նման հայտարարությունը, որովհետեւ ես անկեղծորեն եմ ասում։ Մի հատ իրականում ուզում եմ սա ֆիքսենք։ Միջին ծանրության ենթադրյալ հանցանքի համար, որի համար որպես պատիժ կարող է լինել տուգանքը, նման ինտենսիվ հարկադրանքի միջոց, թաքնվելու մասին խոսակցություն եւ այլ, անկեղծորեն իրավական իմաստով չեմ պատկերացնում։ Այս դեպքում ով պիտի կանգնի։ Ինչպես եք պատրաստում, իրավական առումով պատկերացնում եք լուծում, կարգավորում, թե Իրավական առումով լուծումը պատկերացնում եմ, որ ընդհանրապես նման քրեական վարույթ չի կարող հարուցվել, եթե հարուցվել էլ է, կարող է կարճվել։ Իրավական առումով լուծումը շատ պարզ, որովհետև այդքան ամիս, եթե նշվածը որևէ քրեական հետապնդման առարկա չի հանդիսացել, երևի պատճառ է ունեցել, չէ՞։ Օրինակ, ես հակված եմ, որ քննիչը, դատախազը, հսկող չեն տեսել դրանում որևէ այդպես ինտենսիվություն ենթադրող խոսք։ Եվ ի դեպ, նաև հաշվի առեք խոսքի ազատությունը եւ այսպես ասած քրեորեն հետապնդելի արարքի ենթադրյալ առնչությունը շատ նուրբ սահման պետք է ունենա։ Եվ այդ իմաստով ես նաև չեմ էլ լսել նման խոսք ընդհանրապես, որը առնչություն ունենա քրեական օրենսգրքի նման Պարոն հոդվածի հետ։ Վարդավանյան, դուք հնարավոր համարում եք, որ ուժային կառույցները կհրաժարվեն սպասարկել իշխանության այս օրակարգը եւ գալ այս գործողությունները իրականացնել, որովհետեւ, տեսեք, Մեդիահաբի բացառիկ տեղեկություններով իրավապահները հրաժարվել են ուժի կիրառմամբ հրաման կատարել։ Ես բնավ չեմ բացառի, ինչ որ իմաստով ձեր հայտնած տվյալները, կարելի ասել, համընկնում են քիչ առաջ իմ հայտնած այն կարծիքի հետ, որ այստեղ կան կարմիր գծեր։ Այստեղ իսկապես դասական իմաստով հենց այն կարմիր գիծն է, որը կարող ենք պատկերացնել բոլորի համար։ Մի հատ նորից խնդրում եմ։ Գործընկերներ ջան, առաջինը, իսկապես ուզում եմ, որ մեզանից որևէ մեկի մոտ հավատը առ այն, որ իսկապես մեր հասարակությունում կան կարմիր գծեր, երբեք չդադարի։ Երկրորդը, իրավապահների վերաբերյալ հարցադրումը հնչեց, ես իսկապես րոպեներ առաջ կամ վայրկյաններ առաջ այդ հույսս հայտնում եի։ Եվ իսկապես եմ հայտնում, որովհետև իրավապահների համար էլ վեհարանում հարկադրանքի միջոց կիրառել, խոսքի ազատության, նույնիսկ եթե մի քննիչ կամ մի դատախազ պատկերացնում է, որ այդտեղ առնչություն կա քրեական օրենսգրքի հետ, այդ ինտենսիվության կարիք չի կարող լինել, որովհետև կրկին սա միջին ծանրության հնարավոր տուգանք ենթադրող արարքի մասին է խոսքը, եթե հաստատվի, որ նման երևույթ կա։ Ես առնվազն որպես մասնագետ կարող եմ ասել, ես նման երևույթ չեմ տեսել։ Ավելին, իմ կարծիքի հետ առնվազն համաձայն են եղել բազմաթիվ քննիչներ, դատախազներ ամիսներ շարունակ, որովհետև քրեական հետապնդում չի եղել։ Հիմա ի՞նչ փոխվեց։ Հարց է, չէ՞ առաջանում։ Տեսեք, ես կարդամ այդ տեղեկությունը, որ հրահանգվել է այնպես անել, որպեսզի չզգացվի, որ որոշ օղակներ հրաժարվել են կատարել նման հրամաններ եւ տակտիկական քայլ է արվել հետ քաշվել ու սպասել հարմար պահի, որպեսզի առանց բախման Միքայել Սրբազանին ձերբակալեն։ Հիմա հետաքրքիր է, ի վերջո հրաժարվել են, չեն ցանկանում ընդհանրապես մասնակից դառնալ, թե ցանկանում են, բայց մի քիչ այլ մեթոդներով։ Ես ձեր թույլտվությամբ մի հատ ուրիշ բառին ուշադրություն կդարձնեմ։ Ուղղակի ապշելու աստիճանի իրավիճակ, եթե մենք խոսում ենք Սրբազանի ձերբակալման մասին, հասկանում եք, ու ինչ ենթադրյալ արարքի, խոսքի ազատության շրջանակներում գտնվող ենթադրյալ գործողության մասին։ Այս իրականում հարկադրանքի միջոցը, սիրելի գործընկերներ, միջազգային փորձում էլ է այդպես։ Դա բացառիկ դեպքերին է վերաբերում։ Հիմա սա ժողովրդավարության արժեքների, այսպես ասած, օրան է, թե ճիշտ հակառակը։ Հիմա այ իրականում շատ հետաքրքիր, ուղիղ, ցանկացած, այսպես ասած, անաչառ մարդու համար սա ջրբաժան է որոշակիորեն։ Եթե խոսքի ազատության շրջանակներում այն խոսքի, որը կարող է դուրեկան չլինել։ Ի դեպ, Եվրոպական դատարանը ասում է, որ այդ խոսքը կարող է նույնիսկ լինել ցնցող։ Ի դեպ, եզրույթն եմ օգտագործում, ցնցող աստիճանի խոսք։ Այդ պայմաններում միևնույն է, այն իրավաչափ է։ Ըստ Եվրոպական դատարանի, հիմա այդ եվրոպական արժեքները դրել ենք մի կողմ, եթե դրել ենք մի կողմ, թող գոնե ուրեմն ուղիղ տենց ասեն, հասկանանք, որ օրենսդրությունն է գործում, ըստ դրա էլ մենք էլ մեր դիրքորոշումը կառուցենք։ Ձեզ շնորհակալություն շատ։ Շնորհակալություն։